Pop, ești ceva scot să își pogări masina hoscă. Ești. Covoi ne scani ura vortega, ha? Urestovel. Iată că ești ceva în cei cum tot cei mamă ne scoșu puteți. Ați pop. Sus. Շատ մեծ փողերի մասին է խոսքը, շատ մեծ փողերի։ Հապարը դրսում գրոշ անգամ չունի։ Բայ չունի։ Ինչ արել է փողերը։ Քամունատել։ Ոչ մի բան էլ չունի։ Պարտքեր ունի լիքը։ Այդ սահին վզին է թողել։ Ու գլուխը պրծացրել է։ Պատկերի պատճառով ինքնասպան եղել։ Ինքան թույլ է գտնվել ու ինձ օգնության կանչելու փոխարեն գնացել է քայլի։ Բայց Ֆելոյն ու պապուն ոնց որ այդքան էլ չանհանգստացրեցին այդ պարտքերը։ Դերդակ են։ Չեն գիտակցում, թե ինչ է տեղի ունեցել։ Չեն հասկանում, թե ինչ եմ սպասում։ Կարծում եմ, որ իմ սիրտը չի ցավում ողբույսը։ Իմ սիրտն ավելի է ցավում, բայց եթե մենք բոլորս մեզ կորցնենք, դրժում բոլորս ինքնասպանք։ Ինչ պետք է արվի, պապա։ Չգիտեմ։ Իմ ողջ չի աշխատում։ Թողում ինձ հետ ու կարծում եմ ինչ է պետք։ Բայց ես բողոքելու բան չունեմ։ Աստված ինձ ծնող չի տվել, բայց տեսք ու խելքը տվել։ Հիսա որ գրանցվեմ, համ տուն կունենամ, համ ընտանիք, շորերս է քիչ թե շատ կան, ոչինչ, մանովանդ Ֆելոյի առածները։ Հետո հորս կկպնեմ, ինքն էլ կթարմացնի պարանս ու սա լավ կլինի։ Կմնա սովորելու ու մի հատ լավ հարուստ մեկին գտնելու հարցը։ Թեպետ Ֆելոյն եմ սիրում ես։ Ափսոս, որ հերս ընդեմ։ Քիչ-քիչ արդեն սովորել էի Ֆելոյին։ Իսկ եթե մի բան անեմ, հետը հանդիպեմ, կարոտել եմ շատ, բա որ ինքը ինձ սենց տեսնի։ Ես հաստատ նույնը։ Սենց ոնց դուրս գամ։ Եվ, ես չեմ հասկանում, ես թազա խաղա։ Մեկ, երկու, երեք։ Եվա 20։ Կարելի է։ Կներես լողանում էի։ Ահ, այդ դեպքում դու ինձ կներես։ Դե, մինչև լվացվեց ես հսը հաց կդնեմ կգամ։ Լավ, դու հանգիստ ակնվի։ Լվացելուց երեսը չես լվացել։ Ինչի՞, ինչ կա։
Դե հիչ ոչ իմ ասացի լալավ։ Լավ, ձեզ մոտ ինչ կա, Էլենը ոնց է։ Լավ, Էլենը լավ է։ Եվ իմ ջելուց ընկան կյոջ պապան համացել։ Ույն։ Ենքո հարուստը կյոջ այդով համացել է։ Վելոյի։ Վելոյի։ Ոնց, ինչից։ Ասում են ինքնասպանել են։ Ինքես բան։ Չսարսում բելի է։ Ես լավ էլ ժամանակին եմ եկել, հա։ Հա, պապ, նստի։ Հիմա։ Ինչի եք սարվել։ Բան աղել։ Դե հա աղել է, Ֆելոյի հայրը Մոսկվայում ինքնասպան աղել։ Ալբերտի եղբայրը չկարողացավ, չդիմացավ մեղքերի մեջ թաղվել ու բում, նոր չկա։ Հարուսները դանդաղ զվարճանում են շատքից։ Ինչ անեմ, ոնց տեսնեմ Ֆելոյին։ Լավ, հիմա անցնենք լավ լուրին։ Թղթերն արդեն պատրաստ է, վերցրու, կարող ենք քեզ գրանցել։ Հա, պապ, իսկ հայրության հարցը հետ էլ եղավ։ Ամեն ինչ ավելի լավ է գնում, քան ես նախատեսել էի։ Աստված ինձ օգնի։ Մամ, ինչ աղավ, որ քոլը վերջին չէ ասում։ Դե ինչ պիտի ասեր, Էլեն ջան, խոսեց, հետո որոշում կայացրեց ու թողեց գնաց։ Մամ, գիտեիր, որ Գորի երեխպար ինքնասպան ա եղել։ Ոնց ինքնասպան։ Դե հա, ես էլ չգիտեի, Գորսի երեխեքը որոշեցին ծաղկապես առնեն ու գնան։ Սպասիր, այդ մարդը Մոսկվայում էր, չէ՞ ապրում։ Հա, մամ, դեպքը հենց Մոսկվայում աղել, երևի արդեն դիմ բերել են։ Վայ, Աստված ջան, ինչ մեղք են մարդիկ գործում։ Ինքնասպան։ Ես անպայման կգնամ։ Մամ, ես ու Նոյը, ավելի շուտ Նոյը, իմ ուրատեղը գումար տվեց, բայց մենք որոշեցինք, որ չեն գնա։ Էլեն, պարտադիր չի, որ դու գնաս, իսկ ես անպայման կգնամ, որովհետև ես այդ ընտանիքին շատ եմ հարգում, դու շատ լավ գիտես, ու պարտավոր եմ գնալ, մանավանդ Ալբերտին, նա միշտ ինձ լավ է վերաբերվել, իսկ չգնալը կնշանակի չհարգելը, ես անշնորհակալ չեմ։ Ես հղի չեմ։ Այսինքն դու երեխա չես ունենալու, հա, Մերի։ Հա, Բինա։ Ո՞վ ա մեղավոր։ Գորը, ով։ Գորը։ Ինչի։ Ուֆ, լավ էլի, Բինա։ Ուզում ես Գորի հետ խոսամ։ Չէ, ինչ պիտի խոսաս։ Կարծում ես ինչ-որ բան կստացվի։ Ես իմ Մերի։ Չէ, ինչ եմ խոսում, ես այդ հողի վրա լրիվ գժվել եմ, չէ, Բին, ոչ մի բան պետք չի խոսել, չէ, Բին, լսի, բայց ոչ ոքի, ոչ մի խոսք սրա մասին, լսում ես? Ոչ տեսել եմ, ոչ լսել եմ, ապրես կյանքս, բայց մի բան պիտի արվի։ Մերի, ինչով օգնեմ։ Ուսան համարը չես փոխի։
Ես ուզում եմ Սոֆիկի հետ քնեմ։ Ապրո դու ես ընթեշտը մինչեց։ Կրող ուզում ես երկու թաղում մի անգամից անեն։ Որ դու իմ կողքը քնես, հաստատ ապր ես սաղ չեմ ծարդի։ Սոփ մի մենի Սոփ քսի իմը։ Ոայ Ջորջիկ, ես քո լեզուն մի օր կտրելու եմ ուտեմ, գիտես։ Չես գետի։ Այո։ Հայկոյի ախպերն է։ Ես նամակ ունեմ փոխանցելու Հայկոյից։ Ձեր տան մոտ եմ։ Հոպարի հետ կապված, ես կիչնեմ կճշտեմ, ձեզ հետ կզանգեմ։ Սոպեգեքեն գամ։ Ով էր? Հոպարի թղթերի հետ կապված ինչ-որ բան էին ուզում ճշտեին, հիմա գիչնեմ ներքև կհարցնեմ։ Սոպիկ լավ ես? Դե որ ես գազանին տանես, հաստատ լավ կլինեմ։ Լավ երեխա, եկեք իջնեք ներքև, Սոպային չխանգարեք։ Սի մնա մոտըս։ Լավ կոնա երեխեքին ուղացեմ։ Մենակ շուտ։ Պինուլ, կյանքս լսիք ես ինչ եմ ասում, ինչ ես անել։ Ես խաղա խաղում այդ աղջիկը։ Լավ, կարող է փոքրի համար ավելի շուտ խուճապի մատնում եմ։ Բարև ձեզ, Սուզին ասեց, որ դուք իրան բան ունեք փոխանցելու։ Այսով էր ես ինչ էր անում։ Բան էին հարցնում։ Ինչ։ Ես իմ ես է չհասկացա։ Բա դու ես ժամին, ես մտ հինստեղ ինչ ես անում։ Ես իմ սևը ուզում էի տեսնեի երկնքում աստղեր կան թե չէ։ Դավայլը, գնատում, աստղեր հաշվողից տեսը։ Գնա, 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 որ ես է գնամ, բին։ Ստանը սխարն են, դաժը բինը։ Ծրարը երևի արդեն բինայի մոտա, չեմ համբերում, երբ պիտի կարդամ, տեսնես ինչա գրել Հայկոն։
ես ուզում ես ծվրվեց? Ինչ? Արի պարկի կողքս։ Սոք լավել է, հոտու երեխա չես։ Դեր ուզում ես, որ քեզ հավատամ։ Սյուզին ինքը կգա։ Երեխին իրոք իմնը, թե ուզում ես վրես հավեսով վարացած լինես։ Ուվ սոպ, դու անուղելի ես։ Հալավ ինչ մի նեղվեցիր, թե նենց կեզ ավոր բարոյական ես բայ, որ իմ ասասները կեզ պատիվ չեն բերում։ Նախ և առաջ քո ասասները ինձ համար շատ վիրավորական են։ Վիրավորվում։ Վիրավորվում ես, բայց ինձ հանգիստ չես թողում։ Պատճառը կասես, միշելով կո երազանքներ ինձանից ազատվել է, չէ? Լավ, Սյոպ, կեզ հետ վիճելու տրամադրություն չունեմ ու ընդհանրապես դրա ժամանակը չի։ Հա, հասկանում եմ, օպրիտ ման ես սկում։ Հա, ու առանց իրոնիայի, Սյոպ։ Մոտ կգաս? Լավ էլի, Սյոպ, ինչի դրությանով մեզ չես մտնում։ Նույն բանն էլ ես քեզ կասեմ, չի դրությանս մեջ չես մտնում ու մոտիկ չես գալի, թե վախենում ես։ Լավ ասենց։ Չէ, մենք չէ մոտիկ գալի։ Ասում ես ինչի չես թողում ինձ, գլուխը տազը տելի, քան ես միջոտմը։ Չենի սիրում ես։ Ինչ գիտես? Դե ոնց են սովորաբար իմանում, ոնց են ստուգվում, ես էլ նույնությամբ արեցի ու… Հիմա այդ հաստատա։ Հա Գոր, հա, ես դեռ ծաղկաձորում կասկածներ ունեի, ուղղակի քեզ չասեցի, որովհետև համոզված չէի։ Ուրախ չես, Գոր։ Երևի ուրախ եմ, ուղղակի ինձ պահի ինձ նորություն ասացիր, որ չեմ հասկանում, ինչ եմ զգում, ուրախանամ, թե… Երևի չպիտի ասեի, ուղղակի մտածեցի, որ հիմա քեզ այս նորությունը կուրախացնի, տանը ոչ ոք չգիտի, չեմ ասել, հիմա մտածում եմ, որ քեզ էլ պիտի չասեի։ Երկըտ գծեցիր, ուզարկ է պտի ասիր, էլեխ են միշտ էլ ուրախությունը։ Հատկապես մեր դեպքում, Գոր, մեր ացված հարաբերություններում, ես ուզում եմ, որ ես երեխու հետ մեզ մոտ ամեն ինչ փոխվի, դառնանք հաշտ ու համերաշխ ընտանիք։ Երեխա, էլեխին ինձ ու մերին ընդ միշտ կկապի։ Ներ իր տեր ստիս համար, բայց Գորնից ուրիշ երկ չթողեց, ես չեմ կարող նրան կորցնել, իսկ ես սուտը ժամանակավոր է, որովհետև ես անպայման կհղիանամ, անպայման։
եւ այնքան կարելի է։ Այս երկու օրվա մեջ մի տարվա չափ հաբաժին ծխացիր։ Հանգստացնում ասում։ Նյարդերը սանջատում է։ Դե ինչքան հանգստացրես բավական է, արի։ Արի բարձրանանք, պարկի քնի։ Բաղա շատ ծանր օրը լինելու։ Не, то что, я не смогу заснуть. Сможешь, сможешь, если захочешь. Արի գնանք եւ արի, արի, արի։ Հասկանում ես, այս ամենի մեջ ես ծմեղով եմ զգում։ Եվա, դու արդեն անքնությունից շատ տարօրինակ բաներ ես ասում, այդպես մի ասա։ Я перед сыном очень виновата. Он мне никогда этого не простит. Ну что ты, Ева? Հիմա Ֆելիքսը բոլորիս մեղադրում է։ Եվա, ես համոզված եմ, ձեր հարաբերությունները կկարգավորվեն։ Իսկ հիմա, հիմա գնացեք եւ արի, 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 արի։ Արի։ Գորը երևի շատ ատանջվում, որը խպոր մահը նրա համար մեծ հարվածա։ Երևի դրա համար էլ իրան այն օր այդպես էր պահում։ Տանջվող տարապող մարդը իրան տես չէր պահի։ Կատարվածը երևի պետքն էլ չի։ Սեն չեղավ, արդեն ժորիկի համար շատ եմ անհանգստանում։ Ասում չլինի նինան այդ ոստիկանությունա դիմել։ Համոմ մոռացել էի, ժորիկ առավոտյան եկել էր, բայց քանի որ ես ասի, որ հոր քրենք մեր տանը, միանգամից տնից դուրս թռավ։ Վայ Էլեն, բոլորով մի խելքի եք։ Մամ, բայց դու պատկերացնում ես, եթե ժորիկը մտներ, հորքը տեսներ, պատկերացնում ես ինչ կկատարվեր։ Հա, բայց հիմա ուր է։ Ես այսօր դիմոս դիմանամ, քանի սալերս շեղքումա աստու ոսկորներիս ունեցա ծակում, ոնց որ են հորքուրի թավեն գլուխս ծակեց։ Սեն չեղա, հորքուրն ով է դարձել, որ ես իրա պատճառով անկողին ընկնեմ։ Մի հատ ռազվետ կանենք, հետո մեր անելիքը կհասկանանք։ Աղջիկ, ես եմ։ Ո՞ւր ես։ Դուր պիտի լինեմ, փողոցներ ընկած թափառում եմ։ Ինչ բարձր խոսա, չի լսվում։ Էլեն, այդ անխելքին ասա թող տուն գա։ Ժորիկ մաման ասում է տուն արի։ Հա, բա։ Գամ որ այդ ձեր հորքուրը ինձ միանգամից կուլտա, հա։ Չէ, հորքուրենք վաղուց գնացել են, նենց որ քո ցածր խոսալ ու տուն չգալու իմաստը չեմ տեսնում, արի։ Դե մորքուրի աղջիկ, չայը դիրորեն ժորիկը հասնում է։ Արի դնում եմ։ Ինքս ինձ կխափում, եթե ասեմ, որ Ֆելոյի մասին չեմ մտածում, որ նրա վշտին լրիվ անտարբեր եմ, բայց ռիսկել չեմ կարող դիմել ինձ համար այսքան կարևոր պահի։ Աստիճան սկի մեջ որ լայեղ չի անում ինձ պատասխանի։ Ես
Ալյա։ Ֆելիքս, արթնացրի։ Եթե դու հորդ կորցրած լինեիր, կքնեիր։ Այսինքն դու ինչ գիտես հերն ինչա։ Դու ինչ գիտես հոր քաղցրությունն ինչա։ Դու ընդհանրապես ծնող ես ունեցել, որ իմանաս հերն ինչա։ Իսուր ես ինձ նեղացնում։ Ես զանգել եմ, որովհետև օգնության լիմիտը վերջացել է։ Ես համարով էլ չզանգես։ Չէ, չէ, Ֆելիքս, սպասի։ Ես անգամ զանգել եմ քեզ, ես իմ օգնությունը քեզ առաջարկելու։ Եթե կարաս օգնես, օգնությանը տակից դուրս կգամ։ Հետդ կամուսնանամ։ Ասա, ես հան քեզ ամեն ինչ կանեմ։ Հորս կարաս կենթանացնես։ Գժվել ես, Ֆելիքս։ Հնարավոր է։ Սել չէ, հանուն ինձ, բայց կամուսլանայի, պապ, տաժը դրանգը գնեի, մենակ թե ինձ շթողեիր։ Սյուզի։ Ոյ, կներես, կյանքը չէի ուզում արթնացնել։ Սյուզի, ես քեզ երկար սպասեցի, դու շոպի մոտից դուրս չեկար, մաման եկավ ինձ քնածրեց։ Լավ, Պինուլ, նամակը ուր է, ինչ ես արել։ Սյուզի, այդ տղան ինձ բան չտվեց։ Պին, ոնց չտվեց։ Սյուզի, հա, ես իրանից մի քանի անգամ ուզեցի, բայց ինքը չտվեց։ Հա, ինչ ասեց, որ չտվեց։ Ձայն չհանեց, հետո սևակը դուրս եկավ։ Այդ տղեն է գնաց, մթության մեջ կորավ։ Սևակն է ստարավ տուն։ Հո սևակին բան չես ասե, Բինուլ։ Չէ, չէ, ինքը հարցեր տվեց, բայց ես ձայն չհանեցի։ Պաստորան փախավ, հա, այդ տղեն։ Իսկ եթե պապի ինչ տանենք։ Գորետ ոնց ես պատկերացնում։ Ոնց որ Ֆելիքսին լսում է։ Ահա, բայց պապը ներկայությամբ Ֆելիքսին պետք է կառավարել։ Պապը զյած սակոն լոսից եկել է։ Ես մեծ վիշտ է, միասին պետք է հաղթանք, դժվար ժամին է, միասին պետք է լինենք։ Խնամիների սարցում բախտը զբերել է։ Ափսոս, որ օվկիանոս եմ կտրում, գնում գալիս միայն վատ առիթների համար, գնացի հորս համար, վերադարձա մելիքի համար։ Լինում է, չէ, որ դժբախտություններն ու անհաջողությունները իրար հերջ են տալիս։
Բին պատուհանից ես կողմ արի։ Սյուզի, ինչի ատան բակում էտ կամ արդավատվե։ Դե ոնց բացատրեմ, Բին։ Հավաքվել են, որ գնանք հորեղ պարիմելիքին հերաժշտանք։ Ինչի ուր եմ գնում։ Սյուզի կլինի ես է կամ դու գերեզման եք, չէ գնում։ Բին, ուր ոնց էինք պայմանավորվել, դու հիմա քեզ Հայկոյից վատ ես պահում, գիտես։ Հայկոն Բինայից խելոք։ Իսկ դու այդտեղ մի ոգևորվի։ Կարի՞ է։ Հա, Կարին, ես է քեզ էի սպասում։ Դու էլ մեր հետ մեռանում։ Հա, դժգո ես։ Չէ։ Կար, խնդրում եմ, երկուսին էլ ուշադիր կլինես, հա։ Սյուզի հիմա ես չեք տանում։ Բին, ոչ, քանի անգամ ասեմ, դա փոքրերի տեղ չի։ Բինուն, ես չես ուզում հետս մնաս։ Իհարկե ուզում ա։ Սյուզի, դու հանգիստ տեղի, աշկս նա ձեզ չեմ կլջի, մինչև գաք։ Սյուզի, դե պապան է եկել լսից։ Չլավ։ Մեր, ինչ է եղել։ Ոչ մի բան։ Բա ինչ ես տեղ նստել, կարող է քեզ լավ չես զգում։ Չէ, տենքոր, ուղղակի մի քիչ գլուխս էր պտտվում։ Դե, դեպքում մնա տանը։ Չէ, չէ, գոր, ինչ ես ասում, լավ եմ ես, բան չկա, կգամ։ Դե որ համոզված ես, որ լավ ես, արի իջիցած։ Գոր, շնորհակալ եմ, որ անհանգստանում ես ինձ համար։ Ման բան չի չէիր ասում, որ պապան գալու է։ Որովհետև ես է չգիտեի, բոլորիս անակնկալ արեց։ Բա ուրա, չի ուզում գա ինձ տենը։ Կգա, բակում Ալբերտենց հետ։ Մերի, Մերի, բարձրացիր իմ սենյակ, մի բան բեր Եվայի վրա կցենք, ես մեզ ոնց ա դողում։ Սոնյա նադա։ Չէ, նադա, նադա Եվա։ Մերի, գնա, գնա աղջիկս։ Սոն, քանիսին պիտի դուրս գանք։ Ալբերտը հենց որ ասի, այն ժամանակ էլ դուրս կգանք։ Իկտո նի վիդել Ֆելիքսը։ Ապի հետ սենյակում մաճած և դուրս չեն եկել։ Պապջան ազիվ մի հատ լավ բան եղավ, հետը քո գալն էր։ Միայն թե ոչ լավ առիթով։ Ամեն դեպքում, պապջան, որ իմ կողքին ես, արդեն ինձ լավ եմ զգում։ Մարդ ասես, որ ձեռքը չարժում ես, հա։ Աների, պապջան, ոնց է փոքր երեխան, մի հատ փոքր շարժում եմ անում, սաղ ուրախանում եմ։ Սյուզի հետ գործերը ոնց են։ Լավ էլի, պապ, դրանցից բան մի արծու, այդ մեկեն Ջորջիկը ներվրեց կերան։ Պապի, ջան, էսում բալենը, էսում քաղցր թորգանը։ Նա ունը տվի հայտնվավ։ Հե, ոնց ես։ Կարոտեմ քեզ։ Բա ես իշկան էի կարոտը քեզ, սյոբ իրախելո կա պահել։ Չես չարչուն անում։ Նրա էլի սկսվեց։ Այսօր հորս վերջին անգամ եմ տեսնելու, պապ։ Զավակն է ծնողի հողին հացտում, դայակյանքի նրվածքը, դա է ճիշտը, իսկ ես ես ինչ պար, ես ես ուր եմ գրում, ես ինչ պար, ես ես ուր եմ գրում։ Ես գովամ է գավորան։
Ով ա մեղա, որ բացի պապայից? Բայց ինչի? Ինքը շրջանձած քո ասած ճիշտը, պապ, ինքն ա մեղա, որ... Ինչի համար? Ուր էր շտապում? Ինչ? Մենի... Ալբերտ, չարժվենք, մի կես ժամից եկեղեցի պիտի լինենք։ Գոր, գլյասը թող, պատրաստ եմ։ Բոլորը պատրաստ են, պապ։ Մենակ պապին ու Ֆելոն են փակվել սենյակում։ Ուզում ես, դու գնա ասա իրենց։ Սու մեղք էի գոյցել, որ աստված զրկեց ինձ խարաղ ձերը չունից։ Ինչքան անձոր ենք, պապ, ինչքան անձոր ենք, պապ, ինչքան թույլ ենք որև է բան փոխելու համար։ Ֆելիկ զավակս, մենք ով ենք, որ մահվան և ճակատագրին ձեր լոցնետենք, ով ենք մենք։ Thank you.